ընդհանրացում ենք եւ դիտեք այս ամբողջ ընթացքում կենտրոնական դրական հանձնաժողովում ձևավորված իրավիճակայինների վերլուծության կենտրոնը աշխատում է հետևում է սոցիալական հարկերում հրապարակված տեղեկատվությանը, ինչպես նաեւ կենտրոնական դրական հանձնաժողովի կողմից հրապարակված այն հեռախոսահամարների ահազանգերին, որոնք միջոցով մենք ստանում ենք նաև տեղեկատվություն կամ հաղորդումներ տեղամասերում տարբեր միջադեպերի վերաբերյալ։ Զարմանալի է, որ Հայքերում այս պահի դրությամբ նոր հայտնվում է, որ 475 տեղամասերից մեկը, որը դիգեր ճուտրատարածքում է, ուշացնում է բացվել, այդ դեպքը մենք հենց առավոտյան դեմից կարծոնակրել էինք, ձեռնարկել էինք համապատասխան միջոցներ։ Այդուհանդերձ պետք է ասեմ, որ թեկուզ մի փոքրիկ ուշադրի, քանի րոպեի ուշացումով տեղամասային կենտրոնի բացման պատճառով որևէ ընդրողի քվեարկելու իրավունքի խախտման դեպք չի արձանագրվի, այսինքն այն պահին տեղամասային կենտրոնում դեռևս կա ցանկացող, որ ցանկանում է քվեարկել, դեռևս չի եղել։ Գիտեք, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հնարավորություն ունի բոլոր տեղամասերում տեղված տեսախցիկների օգնությամբ ոչ միայն հետևել ուղիղ հեռարձակման պահով, այլ մենք ավելի մեծ օգնությամբ կարողանում ենք նաև տեսնել միջավայրը, ինչ է տեղի ունեցել։ Այդ նպատակով ես հաստատում եմ, որ բազմաթիվ են ցանկերը և ընտրողները տեղեկացնում են, որ իրենց անձահաստատող փաստաթղթերը հիմնականում անձնագրերը գտնվում են տարբեր դեսպանատներում, տանտիզաների կենտրոնում, ինչով պայմանավորված վերջիններս չեն կարող մասնակցել դիտարկությանը, և հիմնականում մեր ընտրողները բողոքում են անձնագրային ծառայությունների մոտեցումից, որ իրենց որևէ փաստաթուղթ չի տրամադրվում։ Ես նշեմ, որ ընտրողի անձահաստատող փաստաթղթին փոխարինող փաստաթուղթ տրամադրելու կարգը շատ հստակ սահմանված է, և այն հիմքը, որ ընտրողի անձահաստատող փաստաթուղթը գտնվում է վիզաների կենտրոնում, չի կարող հիմք հասանալ ընտրողին անձահաստատող փաստաթղթի փոխարինող փաստաթուղթ տրամադրելը։ Այդ իսկ պատճառով այդ ընտրողները չեն կարող որևէ այդ փաստաթղթով դարձնել փաստաթուղթը մասնակցել քվեարկությանը։ Մի փոքր ներկայացնեմ նաև տեխնիկական սարքավորումները սպասարկող աջակցման կենտրոնների աշխատանքի և կենտրոնական ընտրական հանձնաժողովում գործող աջակցման կենտրոնի աշխատանքի մասին։ Առավոտյան, ինչպես պարոն Բաղադրյանը նշեց, բոլոր 475 տեղամասերում ընտրողների, գրանցված ընտրողների բացակայությունը հավաստող է, ժողովրդական լեզվով ասած զրոյական տեղեկատվները բոլոր տեղամասերը տպել են, բայց քվեարկության ընթացքում ունեցել ենք օրինակ իրավիճակներ, երբ որ կտրոնը թերի է տպվել, այսինքն եղել են սարքի կողմից տպված կտրոններ, երբ երևացել է, օրինակ, կտրողի մինչև լուսանկարի կեսը անձաստատող փաստաթղթի համար է չի երևացել, բայց սարքը իրեն արդեն գրանցած է համարել, եթե երկրորդ անգամ անցկացնենք, արդեն կրկնակի գրանցման փոստ լիներ, և այս դեպքում նաև լրացուցիչ կտրոնի կարիքը չէր կարող լինել։ Նման դեպքեր են եղել, մի մասը պայմանավորված էր նաև մենք մի քանի տեղամասերում այդ թղթի պլանները խնդրեցին, որ մասնակիցները փոխեն, որտեղ կենտրոնական ընտրական հանձնաժողովը թղթի պլանները ձեռք է բերել տարբեր ժամանակահատվածներում, և կարծում ենք, որ կարող է դրանից լինել խնդիրը։ Մի քանի տեղեր տեխնիկական սարքավորումներ
բուխարի վեր այդ սարքավորումներով, որովհետև խնդիր է առաջացել անձահաստատող հաստատղթերի, այլ MRZ դաշտի ընթերցման հետ կապված։ Իսկ հիմնական խնդիրը տեխնիկական սարքավորումների աջակցման կենտրոններում ստացվող ահազանգերը կապված են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող ընտրողների անձահաստատող փաստաթղթերի հետ։ Դրանք շատ բազմատեսակ են և քաղաքացիներ կան, որոնք կացության քարտ ունենալով հանդերձ ձեռք են բերել նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն և Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն անձնագիրն է։ Եվ Լիազոր Մարմինը, Պետական Օրենսդրույթի Վարժներին համապատասխան, վերջիններիս էլեկտրոնային ցուցակում ընդգրկել է արդեն քաղաքացու փաստաթղթով, սակայն ընտրողը գալիս է կացության քարտով։ Ստիպված են լինում բացատրել, որ դուք ունեք արդեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր։ Ճիշտ է, մի քիչ նեղում են մեր ընտրողները, որ դես պահին ես այն մոտ ժամկետի մեջ է կացության քարտը, բայց այդուհանդերձ նրանք պետք է քննարկեն այն փաստաթղթով, որով ընդգրկված է ընտրողների էլեկտրոնային ձևաչափով կացված ցուցակում։ Ռուսաստանի Հանրապետության անձնագրերի հետ կարծում եմ ընտրողների այս թվաքանակի պարագայում մի 30-40 միջադեպը, որ անձահաստատող փաստաթուղթը սարքի միջոցով չեն կարողացել անցկացնել, և դրանց մի մասը ձեռքով ստեղնաշարի միջոցով կարողացել են դրանցել, մի քանի դեպքում էլ համարակալված կտրոն են տվել, որտեղ դա եղել միակ փաստաթուղթը, որով ընտրողը ընդգրկված է ցուցակում և որևէ կերպ սարքը չէր կարողանում ճանաչել։ Տեխնիկական նաև կարող է ծրագրային խնդիրներ լինել, որտեղ եթե գիտեք, այդ Ռուսաստանի դաշտության անձնագրերում մուտերը իրարից հաժանված պրավերում է, մի դեպքում դրանք միասնացում են, մի դեպքում առանձին են, քիչ կդժվարանամ ասել, շատ տեխնիկական խնդիրներ են։ Այդուհանդերձ պետք է ասեմ, որ հիմնականում գրեթե չունենք դեպք, որ ընտրողները այս տեխնիկական խնդիրների պատճառով չիրացնեն իրենց քվեարկելու իրավունքը և իրավիճակային վերլուծությունների կենտրոնում և աջակցման կենտրոններում արվում են հնարավոր ամեն ինչը, ձեռնարկում են բոլոր անհրաժեշտ միջոցները, որպեսզի ընտրողները տեղամասում կարողանան իրացնել իրենց քվեարկելու իրավունքը։ Ընտրական օրենսգիրքը շատ հստակ սահմանում է, որ գրակատարողական հիմնարկներում ձերբակալված անձանց պահելու վայրում և Հայաստանի Հանրապետության տարածքի դուրս քվեարկելու իրավունքի իրացումը ապահովում է բացառապես ազգային ժողովի ընտրությունների ժամանակ։ Եվ նշված վայրերում ընտրողների ցուցակները ևս կազմվում են միայն ազգային ժողովի ընտրությունների ժամանակ։ Դա համապետական ընտրությունների առանձնահատկությունը, մեր օրենսդրությունը, օրենսդրության կարգավորումը այդպիսին է։ Օրինակ, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն ունեն առանձնահատկություն, տարբերություն ազգային ժողովի ընտրություններից, հա։ Ազգային ժողովի ընտրություններին կարող են մասնակցել բացառապես Հայաստանի Հանրապետության 18 տարի լրացած քաղաքացիները։ Իսկ օրինակ դիմ ընտրությունների ժամանակ, ինչպես ես մինչ այս խոսում էի քաղաքացիություն ունեցող անձանց փաստաթղթերի մասին, Հայաստանի Հանրության ընտրական օրենսդիրքը և սահմանադրական իրավական նորմը, որ ընտրական օրենսդիրքով կարող է կարգավորել, քվեարկելու իրավունք է վերաբերում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող անձանց, այլ դիմ ընտրությունների առանձնահատկությունն է։ Ես
հասկանում եմ, որ ընտրելու և քննարկելու իրավունքը սահմանադրությամբ ամրագրված իրավունք է, բայց սահմանադրությունը ամրագրում է, որ քննարկելու կարգը, ընտրությունների անցկացման կարգը սահմանվում է ընտրական օրենսդրով։ Իսկ ընտրական օրենսգրքի կանոնակարգումները այսպիսին են, որ Հայաստանի հանրության տարածքից դուրս մեր հայրենակիցները Երևանի ավագ ուսուցիչներին չեն կարող մասնակցել, ինչպես նաև քրեակատարողական հիմնարկներում կամ ձերբակալված անձանց հայրենի հայրերին գտնվող քաղաքացիները կամ ընտրողները քննարկելու հնարավորություն չունեն։ Մեր ուսուցիչները Հինո Վանիսյան, դուք նշեցիք քրեակատարական հիմնարկների հետ կապված խնդիրը, մենք ունենք դեպք, երբ պետի թեկնածուն է, հա, կալանավայրում գտնվում և նաև ավականու թեկնածուն էր, այս դեպքում արդյոք չի խախտվում հավասար ընտրելու իրավունքը, հա, նաև թեկնածուի դեպքում չպետք է լիներ արդյոք բացառություն, և խնդրում եմ նաև անդրադառնանք, մի շարք քաղաքացիներ բողոքում են, որ ծանոթություններ չեն ստացել, հա, թե որը ծառայամասում պետք է ընտրեին, առհասարակ չի եկել, սա ի վերջո ում բացառումն է և ում մեղքն է, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, հարցերի համար, նայեք, հավասար ընտրական իրավունքի հետ կապված, ես կարծում եմ, որ որևէ անհավասար պայմաններ այս պահին առկա չեն, որտեղ հարգելի լրագրողներ, ընտրությունների ժամանակակցությամբ ընտրական այս խումբում գործում են նաև մյուս իրավական ակտերը, քրեական դատավարության օրենսգիրքը, չգիտեմ, վարչական իրավախախտումների մասին օրենսգիրքը և մյուս օրենքները։ Թեկնածուն, որի մասին դուք հիշատակեցիք, այո, այս պահին ընտրական օրենսգրքով, այս պահին ընտրական օրենսգրքի կանոնակարգումների համաձայն քվեարկելու հնարավորություն չունի, որովհետև այդ վայրերում քրեակատարողական հիմնարկներում տեղամասային կենտրոններ չեն ձևավորվել։ Ասեմ, որ կենտրոնական ընտրական մասնաժողովի ուսակցության լիազոր ներկայացուցիչները դիմել են, մենք դիմել ենք այն վայրի և համապատասխան իրավապահ մարմիններին, որպիսի հնարավորության, իդեպ ասեմ, քրեական դատավարության և քրեական օրենսգրքի իրավանորմերի շրջանակներում, ապա հարցի լուծում տա։ Ստացել ենք կենտրոնական ընտրական մասնաժողովում պատասխանը և տրամադրվել ենք ուսակցության լիազոր ներկայացուցիչին։ Թեկնածուների, հա, ոչ ազատության մեջ գտնվող թեկնածուների նախընտրական փուլի հետ կապված կարգավորումները, ընտրական օրենսգիրքը ունի հետևյալ կարգավորումները, որ վերջիններս կարող են օրը 3 ժամ հանդիպել իրենց վստահված անձանց հետ։ Մեր օրենսդրությունը այդ միջոցով է նրանց ընտրությունների մասնակից լինելու իրավունքը ապահովում։ Գիտեք ինչ, մի գուցե այդքան էլ լավ չի կամ լավ է, բայց այս պահին գործող կարգավորումը այդպիսին է, և այլ բան, քան գործող կարգավորումներին հետևել է կենտրոնական ընտրական մասնաժողովը իրավասուցչի ձեռնարկել։ Ինչ վերաբերում է ծանոթությունների խնդրին, ապա այս դեպքում ևս ընտրական օրենսգիրքը ծանոթությունները ուղարկելու և այդ գործընթացը ապահովելու պարտավորությունը վերապահել է, դրել է լիազոր մարմնի վրա։ Եվ վերջի փոփոխություններով լիազոր մարմինը մինչև նախորդ օրը կարող էր ծանոթությունները ուղարկել մեր ընտրողներին։ Ասեմ, որ քվեարկության օրվանից 2-3 օր առաջ կենտրոնական ընտրական մասնաժողովում ծանոթությունների հետ կապված ահազանգեր եղել են, և մենք շատ օպերատիվ, կարելի ասել անհապաղ, հենց այդ պահին, եթե զանգել են, հեռախոսազանգը չանջատած, փորձել են խնդիրը հասկանալ և լուծումը գտնել։ Կարծում եմ, որ այո, ընտրական գործընթացին է վերաբերում, լիազոր
մարմինը և ծանրությունները ընտրողներին ուղարկող հայփոստը պետք է ավելի կանոնակարգված և ճիշտ կազմակերպեին իրենց աշխատանքը։ Բայց ուզում եմ նաև մեր ընտրողներին ասել, որ կենտրոնական ընտրական մասնաժողովը պարբերաբար իր Facebook-յան էջով հայտարարություններով բոլոր հնարավոր հանդիպումները նաև օգտագործելով տեղեկացրել է, իրազեկել է ընտրողներին, որ իրենց տեղամասային կենտրոնների հասցեները կարող են տեսնել նաև կենտրոնական ընտրական մասնաժողովի կայքում, ոչ միայն հասցել, նաև այդ նշանը քարտեզով մեր կողմից հնարավորինս ամեն ինչ արել են, որ ընտրողների համար այդ անհարմարությունը չառաջանա։ Եվս մեկ հատ Դինովանսյանի հենց հիմա համացանցում բողոված են լուսանկարներ, որտեղ երևում է, որ ընտրատեղամասեր ու հատ դրեն հակցրած խվիաթերթի քամարը, այսինչ այն ինչ սրանց հետ կապված որևէ վերլուծություն ունեք և արդյոք արտադրել եք նման խախտումները։ Ես ընդամենը կարող եմ ասել, որ դա կենտրոնական ընտրական մասնաժողովի նորմատիվ որոշումով է սահմանված և հենց տեղամասային կենտրոններում ստաված անձերը, ցանկացած նախագահության միջոցի ներկայացուցիչները, դիտորդները կարող են տեսնել տեղամասային մասնաժողովների գրանցամարտյանները, որտեղ այդ բաժանումը հենց այդ կերպ առկա է։ Եվ այդ թերթիկները շատ վաղուց են եղել, քանի որ ընտրական օրենսգիրքը ասում է 1000-ից ավել տեղամաս ունեցող ընտրողների ցուցակները կազմվում են առանձին մատյանների տեսքով, և որպեսզի ընտրողները սարքով նույնականացվելուց հետո ավելի հեշտ գտնեն ցուցակները, որն է այդ առաջի ցուցակը կամ երկրորդ համապատասխանաբար դրանց թերթիկները, այդ տեղեկատվական թերթիկները միշտ փակցված են եղել։ Եվ կարծում եմ, որ դա խախտում չէ, այսինքն որևէ կերպ նմանեցնել կամ ասոցացնել ընտրական օրենսգիրքն այդ պահանջը դրել և կենտրոնական ընտրական մասնաժողովի նորմատիվ որոշումով այդ կարգը սահմանվել։ Եվ ընդհանրապես որ դա շատ անհիշելի ժամանակներից այդպես եղել է։ Շնորհակալություն Միկի Նովանդիսյան, նաև ցույց տալ, որ Միկի Նովանդիսյանի կատարիչ քաղաքացիական պարտականի ժամանակ շնորհակալ եմ, նաև հիշեցնեմ քաղաքացիական ներդաշնակ վարկել, որ